Ես հիմա դաշնակցության թանգարանում եմ, որտեղ շատ նմուշներ հիշեցնում են Արամ Մանուկյանի մասին, մեր անկախության հիմնադիրը, անկախ պետականության հիմնադիրը, Արամ Մանուկյանը մահացել է ճիշտ այս օրը. Կան գաղափարներ, հասկացություններ, կան արժեքներ, որոնք երբեք թանգարանային նմուշ չեն դառնա. Հայրենասիրությունը, նվիրումը հայրենիքին, անկախ հայրենիքի գաղափարը, ազատագրական պայքարը, որոնք երբեք թանգարանային նմուշ չեն դառնա, դրանք առօրյա կյանք են նաև այսօր. Եվ Արամ Մանուկյանը ոչ միայն պատմական դեմք է մեր ժողովրդի համար, հրաշալի օրինակ է, դաշնակցական պետական գործ չի, դաշնակցական պետական գործիչ, որը աչքի է ընկնում ոչ միայն նվիրումով, աշխատասիրությամբ, ոչ միայն անաչառ մոտեցումով կյանքի բոլոր հարցերին, նաև մաքրությամբ, պարզությամբ, ժողովրդից չկտրվելով. Պատահական չէ, որ առաջին հանրապետության ղեկավարներից այնքան զոհեր եղան, իսկ Արամ Մանուկյանը մահացավ հիվանդությունից, Հայաստանում համաճարակ էր, նա ժողովրդի հետ էր և մահացավ հիվանդանալով։ Շատերն են արդյոք մեր այսօրվա ղեկավարներից ընդունակ օրինակ վերցնել նրանցից։ Ազգային արժեքները թանգարանային նմուշ դառնալ չեն կարող, բայց նաև չեն կարող որևէ քաղաքական ուժի կամ պետական գործչի սեփականությունը դառնալ։ Տարօրինակ է, երբ ինչ-որ պետական գործիչներ կամ քաղաքական դեմքեր այսօր վերագրում են իրենց արցախյան հաղթանակը, վերագրում են իրենց բանակի ստեղծումը։ Այդ ամենը, ինչպես նաև պետականությունը, ստեղծել է ողջ ժողովուրդը, և երբեք պետք չէ մոռանալ պատմական ժառանգականությունը, և երբեք ոչ մի կուսակցություն չի կարող սեփականը համարել այս կամ այն հերոսին։ Ազգային հերոսը պատկանում է ամբողջ ժողովրդին։ Արամ Մանուկյանը, Նժդեհը, Դրոն դաշնակցականներ էին, բայց այսօր պատկանում են ողջ ժողովրդին։